Հակոբյան, ուրեմն պարոն Վաղարշակ Հակոբյան, չհամարձակվեք մյուս անգամ ձեր ձայնը բարձրացնել մարդկանց վրա, մյուս անգամ չփորձեք իշխանական դիրքերից խոսել Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի հետ, և մյուս անգամ չփորձեք սպառնալ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանին, կան իրավական պատասխանատվության բոլոր մեխանիզմները, ավելին դուք նույնիսկ չեք տիրապետում, որ մարդու իրավունքների պաշտպանը չի աշխատում կանոնադրությամբ, ես ձեզ քննարկելու ոչինչ չունեմ, և մեկ բան, կանանց իրավունքների նվիրված է հսկայական բաժին, 597-ից 638 էջերը, ավելին զինված ուժերում կանանց իրավունքների պաշտպանությանը նույնպես կա նվիրված բաժին։